Պարոն Ազարցյան, ուղիղ 2 տարի առաջ այսօրը ձևավորվեց հա ազգային ժողովը, այսօր 2 տարի հետո ունենք բոլորովին այլ իրավիճակ, կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, ինչու 2 տարի առաջ սխալվեց մի ամբողջ ժողովուրդ, հա? Նախ էսպես ասեմ, մի ամբողջ ժողովուրդ չի սխալվել, սխալվել է ժողովրդի 1/3-ը թվական տվյալով, այդպես ճիշտ, նշանակում է 1 ամբողջ ժողովուրդ չի, երկրորդ, ժողովուրդները նաև սխալներ գործում են, թեկուզ փոքրամասնություն, տվյալ դեպքում ժողովրդի փոքրամասնությունն է սխալվեց, բայց դա չի նշանակում, որ մեծամասնությունը ճիշտ էր, մեծամասնության մի մասն էլ չէր կողմնորոշվում, ճիշտ է, որ դրա համար քայլ չարեց, ամենավտանգավորը սովորաբար նման վիճակը ստեղծում են չկողմնորոշված զանգվածները, անտարբեր զանգվածները, նրանք են ստեղծում զանգվածությունը, փոքրամասնություններ կան, որոնք հանցավոր են, փոքրամասնություններ կան, որոնք սխալ են, փոքրամասնություններ կան, որոնք հատուկ նպատակներ ունեն, նյութական, պաշտական, պարանալական, վարչական, քաղաքական, տնտեսական, հասկանալի է, բայց այս փոքրամասնությունը ոչ մի նպատակ չուներ այդ կարգին, այս փոքրամասնությունը ցանկություն ուներ անցած տարիների անարդարությունները խմբագրել, սրպագրել և բոլոր նրանք, ովքեր ունեին իսկապես նպատակներ, պարանալական, իշխանական և այլ նպատակներ վտանգավոր, կարողացան այդ զանգվածից օգտագործել, պատմության մեջ սովորաբար սատանան միշտ մոլորեցնում է չկողմնորոշվածին, հավատավորին, ճշմարիտ հավատացյալին սատանան չի կարողանում մոլորեցնել, այն մարդկանց է մոլորեցնում, որոնց հավատը թույլ է, խարխուլ է կամ չունի, հիմա դրանք մոլորեցրին այդ զանգվածին, որը ինքը չէր ուզում իր ճակատագիրը լուծել իր ձեռով, մարդ էր որոնում, որ իր փոխարեն այդ ճակատագիրը լուծի, դրանք սովորաբար բոլոր ազգերի մեջ կան և մշտապես պետք է լինեն, նրանք պետք է միշտ պասիվ լինեն և միշտ պետք է սպասեն, որ իրենց փոխարեն պետք է գան ուժեր և փրկեն և այդպիսի ուժեր մանեկող քաղաքական աղանդները, ի վերջո իշխանության եկածները քաղաքական աղանդ, հոգևոր կրոնական աղանդները, փոքրամասնությունները տարատեսակ, սեռական, կրոնական և այլ և այլ, և օտար ուժերը, որոնք կառավարում ուղղորդում են դրանց, լավագույնս օգտվում են ամբողջ աշխարհում նման ուժերից, նման զանգվածներից իրենց ուրեմն ծրագրերը կյանքի կոչելու համար, իսկ այդ ծրագրերը աշխարհակալական են, ուրիշներն ասում են գլոբալիստական, հոգևոր իմաստով դա բաբելոնականն է, Բաբելոնի կառույցը պետք է ստեղծել, այսինքն զանգվածներին կառավարելու համար, որովհետև զանգվածները իրենց ազգային, ընտանեկան, ազգային, ավանդապաշտական, պահպանողական, հոգևոր հավատալիքներով, ըմբռնումներով, դավանանքներով խանգարում են այդ գլոբալիստական շարժումներին, որոնք մեկ պաշտամունք ունեն՝ դրամը, և դրամի պաշտամունքը, որ կառավարում է ամբողջ աշխարհը, հասկանալի է, այդպես եղավ մեզանում մեր խեղճ ժողովուրդը, քաղաքականության մեջ խնոցում, ինչպես խնոցումի չի հումթանը պատից պատը հալվում, դեռ չի դարձել, դրանից չի զտվել, թանը յուղից դեռ չի զտվել, մենք այդ ընթացքի մեջ ենք, թանը յուղից զտելու, հիմա հույս ունեմ, որ այս մեկը, իհարկե վերջինը չի, միամիտ չենք, բայց այս մի շարժումը կլինի վճռական, շարժումը ներժելով մեր երկրում օտարների դրածը։ Պարոն Ալվարդյան, ժողովրդի անունից իշխանության եկած հա պատգամավորները այսօր ասում են, ովքեր հրաժարականն են պահանջում Նիկոլ Փաշինյանի, ժողովուրդը չեն, այդ թվում նաև կաթողիկոսները, ինչ կասեք այս մասին։ Ընդհանրապես այդ մարդկանց մասին ոչինչ չեմ ուզում ասել, որովհետև իրենք ոչնչություն են, իրենք ինչպես պատգամավոր դառնալուց առաջ էին ոչնչություն, անհայտ իմաստով, մարդկային իմաստով չեմ ասում, աստվարարասերի, ոչնչություն որպես քաղաքական գործիչներ, մտավոր, հոգևոր արժեք ներկայացնող ինչ-որ զանգված, ոչնչություն էին ազգին ու մեզ հայտնի չէ, այդպիսին մնացել իշխանության տարիներին ունենալով մենակ մեկ մարմաչ, հնարավորինս շատ այս ժողովրդի ունեցվածքը աշխատավարձի թե պարգևավճարի թե այլ ճանապարհներով յուրացնել, և այդպիսին են նաև այսօր քաղաքական այս ծանր պահին, երբ իր հայրենիքը վաճառել են, շտամին եկել մեր սահմաններն է բախում և մեր հայրենիքի առավելի մասը գրավել է, նրանք մեկ խնդիր ունեն, պաշտպանել Նիկոլին, սա շատ կասկածելի է, չէ, ինչու ես դու պաշտպանում մեկ մարդու, երբ այդ մեկ մարդը ստորագրել է հայրենիքը շտամին հանձնելու փաստաթուղթ,
ուրեմն նրանց նպատակը բոլորին այլ է, չի համընդում ժողովրդի նպատակի, ահա դրանք են, որ ընտրվեցին իմ ասած այն ուժերի կողմից գլոբալիստական, ուզես մասոնական ասա, ուզես Բիլդերբերյան ակումբ ասա, ինչ ուզում ես ասա այդ համաշխարհային օլիգարխիայի կողմից, տարբեր երկրներում իրենց վաճառով միամիտ կամ ոլորված այդ ուժերը, ահա սրանց է, որ ծառայում են, սրանք նրանց օգտվում են, և մեծագույն մոլորեցնողները հենց այսպիսի զանգվածների շնորհիվ հաջողության են հասնում, սակայն նրանց հաջողությունները չակերտել ժամանակավոր է, որտեղ դա ընդհանրապես իրենց հաջողությունն է, ոչ թե ժողովրդի երկրում։ Նրանք դատապարտված են, փոշի էին, փոշի կդառնան, հող էին, հող կդառնան, ինչպես հեքիաթներում է ասում։ Պարոն Ալվարդյան, Անդրանիկ Քոչարյանը ամեն դեպքում հիմա խոսում է, որ Ադրբեջանի հետ պետք է երկխոսություն սկսել, մի այլ պատգամավոր Մարիա Կարապետյանն ասում է, որ գերիների հետ շատ լավ են վերաբերվում, ինչ կասեք այս մասին, հատկապես որ վաղը այսպես ասած հաղթական շքերթն է լինելու Ադրբեջանի, իսկ ազգային ժողովում այսօր խոսում են Ադրբեջանի հետ երկխոսելու մասին։ Հիմա դուք ինձ օրինակ դրեցիք, մարդկանց անուններ տվեցիք, որոնք ոչ մի արժեք են, դատարկություն։ Անդրանիկ Քոչարյանն ով է, հայտնի կաշառակեր երկիրը թալանած Գյումրվա աղետի ժամանակ երկրաշարժից հետո, և բոլոր գործընթացներում ՀՀՇ-ի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի բանակում իր ստորություններով, թալանչությամբ և բարբարոսություններով մեր ժողովրդի նկատմամբ հայտի մի անձ, նրա ասածը ոչ մի արժեք չունի, դա իմ ասած այն մարդկանց մեջ քիչ թե շատ հայտիներից է, որ իր հայտնությունը միայն վատ գործողություններով է ձևավորվել, իր այսպես են չակերտյալ հրճակը միայն սատանային ծառայելով, չարին ծառայելով է ձեռքը, դրանք ոչնչանալու են այսօր կամ վաղը, նրանք այսօր փո ձեռքերը գցել են փրփուրներից պաշտպանելու համար Նիկոլին, որովհետև իրենք առանց Նիկոլի ոչինչ էին և ոչինչ են դառնալու, Նիկոլն էր, որ իր դեմագոգիկ պոպուլիստական կարգախոսերով եկավ և կարողացավ այդ զանգվածին հանել նախորդ իշխանությունների, իսկապես վատ իշխանությունների դեմ, ինքը դառնալով շատ ավելի վատը, ես էլ ասեմ և սրանով գուցե եզրափակենք, հայտնի արևելյան հեքիաթը շատերին է հայտնի, բայց գուցե մի մասը չգիտի, անընդհատ փորձում է, չէ, դևը փակել է աղբյուրի դեմը, և ամինցը մեկ մի աղջիկ է պահանջում, որպես սնունդ, որպեսի աղբյուրը բացի ժողովրդը ջուր խմի, գալիս են տարբեր ասպետներ, գնում են, որ հաղթեն, գնում են, չեն վերադառնում, մի 20 հոգի գնում է, այսպես, գալիս է հետո մեկը, որ պետք է հաղթի, սպիտակ, արևային, հուրհրեղեն, թուր կեցակիով, գնում է, հաղթում է, ժողովուրդը գնում տեսնում է ինչ, բոլորն էլ հաղթել է, բայց այնքան գայթակղիչ է դևի, սատանա, դևը, որ իրենք են դարձել դև, մտնում են քարանձավ, տեսնում են մի 20 կմախ, բոլորն էլ հաղթել են, մեկ հաջորդ եկողը նրան է հաղթել և ինքն է դարձել դավաճան, բայց վերջապես եկել է մեկը և հաղթել նրան, հիմա գալու է այդ մեկը, որ բոլորին հաղթի և ժողովրդը տեսնի այդ վիշապների, այդ դևերի, ժողովրդի ջրի ճանապարհը, ճշմարտության, կյանքի ճանապարհը փակողների կմախքները, բոլորը պետք է տեսնեն, որ իրենք փոշի էին, փոշի դարձան, և դա է դրանց ավարտը, չունեն նրանք այլ ճանապարհ, չունեն նրանք այլ ավարտ, ես, որ հիմա կանգնել եմ, փորձում եմ երկարացնել, ուղղակի իրենց տգիտությունից, հասությունից, փառամոլությունից, մտապաշտությունից է գալիս։ Պարոն Ալվարդյան, վերջին հարց, անցումային կառավարություն ձևավորելով արդյոք նույն այդ ձեր նշած, հա, ոչնչությունների, այսպես ասած, պատգամավորական կյանքը չի երկարացվի ևս մեկ տարով։ Հիմա տեսեք ինչ է ստացվում, այս պատգամավորական, մենք պետք է, մենք չենք կարող ժամանակավոր կառավարություն ստեղծելուց հետո պատգամավորներին դնել և լուծարել։ Եթե մենք ուզում ենք սահմանադրական ճանապարհով գնալ, մենք պետք է դա անենք, ինչու՞, ժամանակավոր կառավարությունը ուշտված է լինելու կառավարությանը դրոշ բոլոր հատկանիշներով, նրանք պետք է կարողանան երկիրը հասցնել մի վիճակի, որից հետո մեկ տարի կլինի թե 6 ամիս, չգիտեմ, ընտրություններ անել և պարլամենտը փոխել, այնքան շատ է խնդիրը, այնքան բարդ է, խնդիրները այնքան շատ են, այնքան բարդ է, այնքան ծավալուն, որ թրինի հարվածը չես կարող կտրել, ժամանակավոր կառավարությունը այդ բոլոր խնդիրները չէ, որ պետք է լուծի, ժամանակավոր կառավարությունը պետք է կարողանա փլուզման դեմն առնել, այս փլուզումը կասեցնել և
ուրեմն հույս ներշնչել ժողովրդին եւ նոր ընտրությունների հնարավորություն ստեղծել արդար ընտրությունների սա է նրանից պահանջվում հրաշքը չպետք է գործի բայց եթե սա է լինի արդեն մեծ ծառայություն կլինի մեր ժողովրդին ու հայրենիքին